Իմ աստծո խոսքը մերի կլինենք, մեզ շատ սիրելի ծանոթ Փանասես Ժակ Եղբայր Հակոբյանի միջոցով։ Հարուն հոր, Եղորդվո, Եղորդվույն ծրկու, ամեն։ Ով դեր թաց մեր աչկերը, որպեսի կու օրենքետ հրաշտալիքներ դեսնենք։ Երբեմնիս խոսքերը, ուսրդիս խորուրդները, կու արջևըտ ընդունելի լան, ոյում դերս, իմ աստվածս, իմ կրկիչս, ամեն։ Երբեք հավակնությունը չունիմ, ծեզի նոր ճշմարություններ սորգեցնելու, քանի որ բոլորը դալ սուրբենգս է խոսքը, օձություն ունի կիվ ամեն փանքի դեր։ Ես ինչ կովիլնեմ, միան հիշեցներ մնե ծեզի, ծեր միրկը թարմացնել։ Արևդրական ամեն հաշվեգշիր երկու սյունակներով գներգահանա, մուտք և ելք։ Եվ մուտքի ու ելքի արդյունքներ են գերդևցի վաճառադամը գրած վնասը կամ ծեր ցկած շահը, վաստակը կամ գորուստը։ Շշտենք նախ, իսկության մեջ որն է շահը և որն է վնասը, ինչ է վաստակը և ինչ է գորուստը։ Շահը շահվածն է ու վնասը վնասն է, անշուշտ մեր մարդկային աչկով և մեր մարդկային մրկին դեսությանքը շահը շահ է, վնասը վնաս է, գորուստը գորուստ է։ Այս մտածելակերպը եթե ճշմարտություն է նյութական աշխարհին համար, ես Խորինթյան չի պատշաճի հոգևոր մարդկային քնաքաբարին համար, Սուրբ Կրային հետևյալ խոսքին համացայն, որ արձանագրված է Արագած Գիրքի մեջ։ Ճամփագա, որ մարդուն շիդակ կերևի, պայց անոր վախճանը մահվան ճամփաները։ Նույն ձևով ասոր է դեպողությամբ տերս կայլ եսակ Փանասեսում մտարազել։ Շահեր կան, որոնք մարդուն արդյունավետ շահ գերևին միայն, և առոնց հետևանքը վնաս ու գորուստ է։ Ներհակապար նաև կան վնասներ, որոնք գորստապեր կթվին միայն, որովհետև առոնց երկը շահ է։ Չարցնենք սակայն, թե ուր է գործված կամ վնասված Փաներուն շահը։ Ինչ է վնասին շահը, որ մեր այսօրվա պատկանին նույնն է։ Գամիտե նման ճշմարտություն։ Իրավ կան շահեր, որոնք միայն վնասներով գաբահովվին, սերկ կծկվին։ Մեր այս հարցումին, թե վնասը գրնամիտե շահ բերել, աստված կպատասխանե, այո, գրնա։ Մեր ալիրավունքն է աստուծո հարցնել, ինչպես գրնա։ Պատասխանը մեզի դրված է թրվակողմը, որ արձանագրված է Մարկոսի Ավետակիրքի մեջ 14-րդ գլուխ։ Մատթեոս և Հովհաննեսն ալ կնկարագրեն նույն թեփքը, ինչ որ ցույց կտա այս թեփքին կարևորությունը և եզակիությունը։ Կգարտամ։ Եվ երբ Հիսուս Պետանիո մեջ, Փորոց Սիմոնի տան մեջ նստած էր, անո եկավ գիմը, որ շիշմը ազնի ու թանգարժեք Նարդոսի յուղն էր։ Անդկոտրեց շիշը և յուղը Հիսուսի գլխում վրա տապեց։ Հիսուսի աչքերը ներողություն, Հիսուսի ոտքերը ոտեցան և իր մազերով անոր ոտքերը սրբեց, և դունը լեսվեցավ յուղին թուրմով։ Երբ աշակերտները այս տեսան, զայրացան ու ասին, ինչ բանի համար է այս բազմումը։ Եվ անոնք սաստիկ կհանդիման էին գինը, բայց Հիսուսը ասավ, թույլ տվեք անոր, ինչու նեղություն գուտակ, որովհետև անփարի քորձն ըրավ ինձի անտեղ, անրավ ինչ որ գրնար ընել, ճշմարիտ կսեմ ցեզի, որ ամբողջ աշխարհի վրա, ուր որ այս ավետարանը քարոզվի, անոր ըրավն ավելի պատմվի իր հիշատակին համար։ Ուրեմն, մեկ կողմը գիմը Մարիամանունով, մյուս կողմը Հիսուս, և այս երկուքի միջև շիշմը Նարդոսի յուղ, որ գնոջ հարուստ սեփականությունն է։
Մեզակին ընդիլ ազնիլյում, զոր այդ կինը անշուշտ բահած էր իր մարմնի արդուզարդին համար, կամ թերևս պարտիներու համար, կամ պարտիքի համար ինչպես այն ժամանակ սովորություն էր։ Փորոց Սիմոնի դամ մեջ անսովոր բադարակում մփացալիք ընձայարկերում մնել, որ դեղի ունենար, Սուրբ Ցեղանի վրա, որ այս պարակային Հիսուս է, իր սուրբ գլուխեր մինչև սուրբ ոտքերը, որտեղ գինը կգոտրե ալբաստրե շիշը, եւ անոր բառնագած մեկ լիտր սուղ յուղը գտապե կլխուն, եւ անով գոծե Հիսուսի ոտքերը։ Վայ Մարիամ, այս ինչ փոթորիկ պայթեցի շուրջը, աշակերտներու թեմքերը խորժոլին, ճակատները կխորշոմին, աչքերը խստապիպ կսել էին գրոջ, խուրտ ընդվզում մկալ է գոտե սիրդերը։ Վայ Մարիամ, այս ինչ վլվլուկ կրպրեսուցիր աշակերտներու մեջ, որոնց բատկամապերը իսկ ույն կհանցանա հութա խմպագին կանցավա ու կկոչե։ Կաց, կաց, Մարիամ, ինչ կրես, ու կետնեն գվերցնե, Նարդոսի բարբված շիշը, ու կգարտա բիրագը, Սարոնի բարդը, Քրիստիան դյո, Նորդ Ստրոմ, Դիպարտմենտ Ստորեն, Երուսաղեմի, և կինը 499 դոլար և 99 սենտ, ինչ, 499 դոլար, 99 սենտ, համոն ինչի, մեղք, ինչու է լավ այս բատնում այս կորուստը, մեղքը չէ այս ծանգատին յուղին, գարիլ էր զայն ծուղ կինո մծախել, անոր կմարով գրնային աղկատներ գերագրել, բադուսպայդ է չեր մացնել, ուրախացնել, պարեքործական միություն բլար գրնային կիմնել, ապսոս մեղ այս ինչ մսկում, այս ինչ վնաս, հացնենք, այս յուղը միթե իրաբրանքն էր, որ այդ չապ հոգ կներ ութա։ Եվ կայտակած ու զայրացած աշակերտները գանցման էին գինը, որ անդարբեր էր շուրջի իր առանցումին և դժգոհանքին։ Մենքալ, եթե հոգ գտնվեինք հավանաբար, թադաբարեինք այդ գինը իր հիմար երևցող արարքին համար, որ սակայն Հիսուս կգոչե Փարի քորձ։ Եվ մենք ալ քոչեինք, ինչ անիմաս, ինչ անհետետ արակ, հիմարի քորդ, ինչու նա այս շրայլումը, մեղ, օգին, դուն ինչ չայեցավ, վատներով, եվ Հիսուս ինչ չայեցավ, մենք, կոն է չկավորները շայեին անոր կինովը, մեղ, բահմը այս սրդարուշ կևքը փոխադրեք մեր յանքի մեջ, մեր ժամանակին։ Արդյոք յուրաքանչյուր սա չունի իր շիշմը երկնացի անուշապույր Նարդոսը, անշուշտ է ունի, և անուշ պան չի է, թե ոչ մեր այս կամ այն դաղանդը, ծիրկը, ասպարեզը, թիրկը, քորձը, ստացվածքը, սերը, նախասիրությունը, ժամանակը, այսինքն ոյր է պան, որ մեզի թանգաթիմը սիրելի է, ոյր է պան, որում գապված պարած ենք միս ու ոսկորի մեզ, ոյր է պան, որ կործած ենք մեր եսին համար, մեր հաջույքին, մեր անկիստին, մեր երջանկության, մեր ընդանեկան դամասկային շահուն համար։ Ու օր մնալ կնսենք, որ Հիսուս մեր քաղաքը ժամանացի և ահա մեր փողոցեն, մեր դան առջևեն կանցնի, անգամ կարնե և մեր թուրը կպախե, ուրախությամբ կպանանք և մեր սրդերներ կընդունիք զայն, որպես մեր փրկիչ ու դերը, անմիջապես մեր ամբողջությամբ իրեն կնվիրվին, մեր հետը իրեն տալիրով մեր ունեցած Նարդոսի շիշը, մեր ամբողջ սիրտը իր Նարդոսանման և իր Նարդոսապույր սերով ու պաշտումով, իրեն կտանիք մեր ողջ կյանքը, իր ժամանակով, քորձերով, փարիքներով, հաճույքներով, իրեն կտանիք մեր դարողությունները, ցիրկերը, համբավը, մեր փառքը, մեր ստացվածքը, որոնք արդեն իրեն կպատկանին, և Քրիստոսի ոտքերուն առջև կկոտրենք բոլոր այս շիշերը, և անոր գնձայաբերենք ու անոր համբուրելի գլուխ կտապենք։
ինչ կտապեն։ Մեր կյանքին շիշը, մեր սիրույն շիշը, մեր նվիրման շիշը, մեր դաղանքին շիշը, մեր ստատվատքին և ինչ կերուն շիշը, թորոր շիշերը, հանգակին ժամանագի սպաղներու, քործիվու և այլ և այլն, որդե մեկ կսիրենք ու կբաշկենք մեր պրգիչը դերիսուսը, ան մեր պեսան է և մենք իր հասնենք, պայց, պայց, ինչ կմատահի, կարդիս երդաշարմը, վայնասումը գբայցի ինչ վետ պայտած էր շուրջ 2000 տարիներ առաջ, երբ Հիսուսի սերով սրարթած գիմը Մարիամը իր ամենեն ընդիր ամշավորության չիշը, Քրիստիան դյորը կգոտրեր և նարդոսը գտապեր Հիսուսի ոտերուն և կրխուն։ Ո մեղք, մեղք, ինչու լան նարդոսի այս կորուստը, ինչու այս բազումը հոգիի, յանքի, սիրո, ժամանակի, դաղանքի, տրամի, ապսոս, այո, ապսոսանքի, դժգոհության, քանքարյան, թմանքյան ցայներ կբարձրանա մեր չորս կողմեր, որմե, որոնցմե, քրիստոնեության միայն հագուստն ու անուն հագած մարդոս պազմությունն է, որ գնդվզի, կկայտաղկի, կդրդնչա, կպողքի, կդրդրա, կկրտմնչի, սիրո այս անշապույր բադարակին համար ու այս բադարակինի դես, ասիկա աշխարն է, որ նամար Հիսուս Քրիստոս միայն անում մնե, միայն առասպել մնե, երկինքյան հումության մեջ հալար ծուրված ոգի մնե, միայն երազիվ ես անիրական փամը, ասիկա աշխարն է, որ նամար Հիսուս Քրիստոս միայն փանաստեղծության կամ այլ արվեստի կրավիչ ու հետաքրքրական նյութ է, ասիկա այն աշխարն է, որ նամար և որում մարդոց քաղաքակետներուն, գիտուններուն, իշխաններուն, արվեստագետներուն համար Հիսուս երբեք կենդանի իրականությունը չէ, ներկա ամենօրյա անձնավորությունը չէ, և օրը երկիրս վերադարձող թագավորած թագավորը չէ, ասիկա այն աշխարն է, որ սրտին ու կյանքի մեջ գոյություն չունի Հիսուս, որ փորձարար չէ ընդունած Հիսուս իբրև դեր ու քրկիչ, որ կյանքը, ապրումը, երկը, խաղությունը, ուրախությունը, երջանկությունը չէ Հիսուս, հետևաբար գնամ զարմանալի չէ, որ թուն և թուն և քու սիրույթ ու նվիրամուտ նվիրումիտ թանգարժեք նարդոսը զեղուս ու պրես աստվածային երկեր փոցյան սիրականի ոտկերուն առջև քրիստոնյա անունով և քույնով հետանոս այդ աշխարը գերձավոր նախանցավորության կոչ է։ Վախ, վախ, մեղ, ինչու եղավ այս թանգակին գորուստը, ինչու հումբերս չվայլվեր այս նարդոսը, այս գյանք, այս տամանակ, այս սերը, այս ուժ, այս տաղանցը, ապսոս, և երբեք զարմանալի չէ այս վանգարգումը, որդև սադանայի հոգին է, որ գխոսի աշխարի մարդոս մեջ են, ուշացություն նույն ինքն սադանան է, որ գխոսի ամենեն դրամապանական արդարացումներով ու պանավոր պատճառապանություններով, ինչպես խոսեցավ հութա, որ սադանային մեկ մարդկային նմուշն է, մեղ չէ, որ կյանքըդ, ժամանակըդ, սիրդըդ, քրդինքըդ, դահանդըդ, տրամը, իզուր և ունայնապար մսխես կորսնցնես Հիսուս իմը համար, երբ դունք նաշ շահիր, շահեցնել նմանները այդ փոլորը կործածելով այլապես, ավելի օգտակար, ավելի արդյունավետ փաներու համար, աշխարհի համար, Հիսուս եթե աստված է, լսեն, մեկ ունի քեզի, մեկ ունի տրամիտ, կամ ոյը մեկ փանիտ, ան ինչի պետք ունի և ամբողջ աշխարհի լիությամբ իրեն կպատկանի, ահա սադանան աշխարհի հոգին և ահա իր մեծ ու մեղրազոծ սուդերե մեղը զորի թրև ճշմարություն շատ թյուրավ անգրնակրեցնել ամեն գարկի ու դեսակի մարդոց, քանի որ ան սդախոս է, օրինակ ներգանք, տուն, դա անդավոր ելչույի ես, մեղ
թե որ սողակային ցայնը աշխարհային փեմերու վրա թրթրացնելու եւ հազարներ շայլու դեր ծուզան վատնես ու գործունցնես սոսկական հոգևոր երկեր երկերով եկեղեցական արիտներով ցուն մեծահարուստ ես մեղչե որ տրամը մսխես գործունցնես ավելան չական նպատակներով համար ծանչու կորտած ես ավտական աշխարհի քաջուկն ենք համար իսկ ցուն լավ փաստերդ ես մեղչե որ դահանդը Հիսուս երկության փճացնես եւ մարդոց հեկնանքին աժանաս եւ թունգնաս աշխարհային քրտմածներով վաստգիր հրճակ տրամ փարեկամություն հարկան արդեն ով հոգևոր քիր դարտայսում ես մարդիկը թիվիով ըսպար կբահեմ եւ այսպես խորամանկ սադանան ամեն մեկ անձի հատուկ իր խոսքը իր պատճառապանություն ունի հաստանք սադան իսկապես գորուստ է շիշ մը գոդրել եւ նարդոսի յու մը թափել Հիսուսի սիրը իսկապես ես վնաս կգրեմ ես գործունեցած կլամ ինչ որ գվատնեմ աստու թակավորության սիրույն Հիսուսի սիրույն ավետարանի սիրույն մի դես նախոս մնե բողոս արաքյալի մեզ համ պավավոր համասրանավար մը մեզ մտավորագամ մը ետ կհայդարարե ինչ որ ինչի շահել զայն վնաս տեպեսի Քրիստոսի համար եւ իրոք բոլոր բաներնալ վնաս կսեբեմ որբեսի Քրիստոսը շահիմ եւ արդյոք ստախոսն է նույնիքն Հիսուսը եւ նարդոսապել գնոչ գորստապել թվող առակը պարիքորս կրճակե հրաբարագավ քանի որ թափված մեզակին յուղը իր մարմնին ոցման համար գմսխվե գինը իր մեքսերեն իր մեքսատատկեն փամը գործունցնել հոշարա փար Հիսուսի համար իրապես գործունցնել ասակայ երբ Հիսուս կայդարարե ով որ իր անձը գործունցնե ինձի ու ավետարանին համար բիդի կտնեզայն բիդի ապրեցնեզայն Տերնական այս բջիրին ամացայն ամբարան գայ երեցնել, թե գան վնասնել, զորս երբեք վնաս պետ չէ ասվել, այլ ընդհակառակը շահ, գան գորուստներ, որոնք ապահով և անգորուստ վաստակներ են, գան պատմումներ, որոնք անպատնելի տրամակլուխ մը կկազմեն և կկուտակեն, գան մահացումներ, որոնք նոր կյանքի մը ծնունդ կուտան, հոգնություններ կան, որոնք ապագա վիրական հանգստություն ապահով են, կան զողություններ, որոնք շահապելումներ են, քանի որ անոնք պարգևներով, դիտխոսներով, թաքերով մի մարդածովին օրմը, եթե սակայն, եթե այդ գորուսները, վնասները, զողությունները, ընձահապելումները, նարդոսի հեղումներն ու մսխումները գլան, եթե գլան, դե Հիսուսի համար միայն, գլան իր սեր աստուծո, գլան իր փարս աստուծո թակավորության, գլան իր շահ թանգաքինոպներու և իր խնդիր աղոնց փրկության, ինձի ու ավետարանին համար կշեշտե Հիսուս։ Հիսուսի կնահատումով մեծարժեք նարդոսին գողուստ իր մարմնին վրա հավինական շահ հաբավեց և դնքի մեջ Մարիամի հաշվույն, ինչպես նաև նախանցելի ոսկի հիշադակմը և երկրի վրա անմուշ համբավը։ Մենք ինչ հավաստիկ ունենք սակայն, թե ինչ որ գործընցնենք Հիսուսի համար երաշխավորված շահ մտնի։ Պատասխանը նույն ինքն մեր փրկիչն է իր կյանքով նմահովը։ Առաքյալը գսե, նային Հիսուսի, որ խաչը հանձն առավ, ամոթը արհամարեց, վնասի բաժիններն են, իր առջև թրված ուրախության համար եւ Աստծո աթոռին աչքով նստավ շահի բաժին։ Ու նաեւ նային Հիսուսի, որ անձը ունայնացուց ծառայի գերբարանք առնելով մարդոց նման ըլլալով,
ինքս ինքը խոնարհեցուց մինչև մահվան հնազան եղավ ու այնալ խաչի մահվան Փաշիներն են ասում վնասի ասորամա աստվածալուսան մեծապես փարձրացուց եւ անոր անուն մտվա որ ամեն անուն է վերը շահի Փաշին ու ոսկի ցանկակին պես կնչե նաեւ աստվածաշուն ցաճշմարությունն ալ որով Հիսուս շահի ու վնասի պատկերն ու սկսպունքը սարձեղոգ ներկայացն է։ Եթե չորենի հադիգը չմերնի, մինակ մնա, պայ եթե մերնի, շատ արդյուն կպերը, գորուս ու շատ։ Չորենի հադիգներ, որոնք հողին մեկ գորուստյան գենթագրին, կգործվին շահապերության սաղայն։ Աստվածաշունչական սուրբերը, որպես պատկերալից օրինակներ գործված հացահատիկներու, մեր առջև գաշտարակվին իրենց հավատքով ու գյանքով, իրենց անխախ այլ խամոզումով, թե շահերգան, որոնք վնասներով գաբախովին, թե քրտնելու համար նախ պետք է գործընցնել, թե ապրելու համար նախ պետք է մեռնել, հնցելու համար նախ պետք է ցանել, պետք է շիշերուն նարդոսը թափել, ընձայափերել թագավորած թագավորին։ Եվ օրինակները շատ են աստվածաշունչի մեջ։ Աբրահամ անհոշարեց հա, վնասել, գործընցնել, անպատրաստականություն ցույց տվավ գործընցնելու իր մեկ հատիկ որդին, փայս ոչ միայն չգործընցուցան, ու զանգերակրտավ, այլև Աստծո արդարությունը շայլեզար, շայեցավ հավատքի հայրիկոսը։ Մովսես նախընտրեց գործընցնել Փարավոնի աղջկան որդի գոչվելու Փարավոնի խոսը եւ հանցն առավ վնասել Քրիստոսի Աստուծոյն համար չարչաբելով ու նախատվելով քան շահիր մեղքին ժամանակավոր հաճույքը եւ Եգիպտոսի քանսերն ու փակը։ Հրութ գործընցուց իր ժողովուրդը, իր մայրին լեզուն, իր երկիրը, իր ասկականներ, իր գրոնք, իր ասպածները, որպեսի շահեր նոյնի ասպածը Իսրայելի որդեգրությունը եւ շահեր շնորհքը աշխարհի փրկչին ասկափանության մեջ մտնելու։ Պազմաթի մարգարեներ եւ սուրբեր դերիով այս հյուն գամովին ենթարկվեցան մարմնական, նյութական, փարոյական վնասներու, նախադիկներու, ձեզերու, շղտաներու, փանդերու, քարգոտներու, սվոսներու, սուրի եւ հերիքուրի, ծոմաբաղության, մերկության, գարունության, իշահ լավագույն հարության եւ Աստծո խոսքերուն գերացման հավարակյալները, որոնց պատգամաբերը Պետրոս կփացականջի։ Ահա ամեն բան թողեցին ու քուեդեվետ եկան։ Ինչ այդ։ Այո, անոն թողեցին, վնասեցին, գործունցին, քոր ստատված հանքի ազգական հաճույք դուն անուն, թայց ինչեր չշայցան անոն։ Նույնպես եւ 72-ը, եւ 120-ը, եւ բոլոր ավանդասյալները տարերու ընթացքին, որոնց անները իբրև շահ դվազարքույնը կրվեցան Աստծո գենած գիրքի մեջ։ Այս բոլորեն ելչի մնար Զաքիոսը։ Հիսուսը դեսնելու սիրույն անհանց նրավ բաղմը գործունցնել բետական մեր պաշտոնյայի վարդն ու բադիվը ձարնը մակրուցելով եւ ձարել բար իչնել է ետ անգործունցուց սիրո իր հարստության գեսն ու ավելին ալ, թայս ալ փոխարենը շայեցավ Աբրահամի որդի մեր ու պայլուն, անոնը եր Հիսուսի վկայակիրը սպորում այսօր այս տան պրգություն եղավ, այսինքն այս ընդանիքը մեր շահմը ապահովեց ու արձնակրեց երկինքի մեջ։ Սիրելներ, հաստատ գիտնամ, թե Հիսուսի սիրույն գործված ու բարգված ո՞ր է փան, երբեք գործված չէ։ Այդ փանը ինչ որ Ալլան, որ չափալ խեղճ, չնչին խոդան, երբեք զանցարելի, երբեք արհամարելի չէ Աստծո աչքին։ Ընդհակառակը, այդ փանը հանգարտ գարժևորվի, դիմաստավորվի, կլուսավորվի արժեքներուն մեծագույնով, որ հավիրնական է։ Ահա ինչու, որ Փևանիին նախարագիրը իսկույն վերածվեցավ հարուստներու շատ փանեն ավելին։ Արդարե,
Ակկար որպեվարի իր ամպոչ ապրուստը, ունեցատին ամպոչ գորսնցուց կանցանակին մետ։ Իրավ գորսնցուցան։ Գորսնցուց թե շայեցավ, անշուտ շայեցավ, ինչու գպավե, այո գպավե, որ դեր Իսուս իր ուղիղ կնահադումն ու կնահադանքը արդահետե գադարված արարքի մամար, որ մեզի ամմիջամես այդ արարքը որ չապալ չնչին պաղմաբադիկ արժևորվի։ Եվ որ մնաման շուրջ ամբինի հատուցվի ճոխության հայրաբադիկ շահով, երբ ինքի մեջ թեև աշչիքավոր գնոչ նարդոսի յուղը միայն երկու լումա էր։ Երբ ինքի մեջ երանելի օրմ ինչ արքայական ընդունելություն և հարքանքի պիտի արժանանա ան, որ երբ թանկակին յուղի շիշը, դաղանչի շիշը, ժամանակի շիշը, աղոտքի շիշը, ըստայի շիշը, աշխատանքի, քրտինքի շիշը, իսպաս կտնե Քրիստոսի և անոնց նարդոսով Հիսուսի ոգքերը գոծե։ Այո, գոծե նույն ինքն Հիսուսի ոգքերը, այսինքն փրկության և խաղության ավելիսի պատկամաբերներուն, Աստծո ձարաներուն ոգքերը գոծե, որպես անոնք մեղքի մեջ գործված ու մեռած հոգիներուն հասցնեն ավելան ազատագրիչ ճշմարտությունը, Քրիստոսի լույսը, հավինարական յանքի հույսը, Աստծո թագավորության դեսիրքը։ Անոնք թևավոր ու ավետատրիչ ոտքերն են անոնց, որոնց մասին Եսայի մարգարե գսե, ինչպես քեղեցիկ են ոտքեր անոնց, որոնք խաղության ավետիսը կքարոզեն։ Աստծո փառքին համար եղած Նարդոսի գումսխումները, յուղի գորուսները սակայն, իբրև հավիտենական շահ, երբ ինքի մեջ կկումարվին, քու հաշմունդ, մինչև այն օրը, որ պիտի ներկայանաս Քրիստոսի ադյանին, նախ լսելու համար հաշվե քննիչին ցայլը, որ գսե, քու դնդեսությանը հաշիվը դուր, և ապա ստանալու համար քու հոգևոր ավետարանական իմաստով մսխած շրայլած Նարդոսի և ծառայության վարձքը, ապրես փարի ու հավատարիմ ծառած։ Հավա ես է Հիսուսի և իր ավիդալային համար չկոտրենք մեր շիշերը, չթապենք մեր յուղերը, ինչ որ գպահենք մեզի համար, ինչ որ գվերաբահենք մեր եսական շահուն և հաջույքին, ինչ որ չենք ուզել գործընցնել ու վնասել Հիսուսի համար, պետք է արդենիսկ վերջնականապես գործված նկատել, որ չափալ ժամանակավոր շարմը անթվի ավաովել մեզի։ Անանյա Սամիր Փիրայի ամոլը այս իրողության մեկ օրինակն ու փաստն է։ Ով գիտե ինչքան ծեր անում թիզատ պիլլային երկնքի մեջ փոխան իրենց գործընցած բադալմը հողին և շահած այդ բադալմը գումարին։ Ոչ ոք արդարացում կամ փախուշ չունի, բոլորս էլ ունինք աստվածահեղ մեր Նարդոսի շիշը, բզդիկ կամ մեր, քիչ կամ շատ, եթե ամրենք շարանը անվերջանալի է, սկսելով մեզի շնորված կյանքեն և շունչեն, ամեն բան, որ ստացել ենք աստուզմե, իձնե, ամեն բան, որ ստացել ենք աշխարհեն, ամեն բան, որ առօրյա կյանքը մեզի գայթակ է, բոլորն էլ թանկագին ու պատվական Նարդոսներ են մեզի, որտև մերն են։ Հոշար ենք սակայն Աբրահամի պես, Մոսեսի պես, Աննայի պես, Հրութի պես, Պետրոսի ու Պողոսի պես, Զաքեոսի պես և Ասոս նմանելու պես պատրաստ ենք գործընցնելու և վնասելու և գործելու մեր շիշերը, եթե հարկ է Աստծո թագավորության սիրուն, կոտրել, վնասել մեր մեկադիկները, մեր եսը, մեր փառքը, մեր գուրքերը, մեր այս կամ այն սերը, մեր ժամանակը, մեր դավանքը, մեր ակարագը։ Կարող ենք արդյոք Մարիամի չափ մեր քրչին սրույն այն աստիճան գործընցնել, այն չափ բախնել, որ ընդվզի քայտաղկի աշխարհը, ուր կներգործե Սատանան և մեզ բարձրացնի ու կշտամփե հուսալի դրամապանությամբ։ Ինչու եղավ այս կորուստը, հիմար ես մեղչի ժամանակիդ, ամունիդ, տաղանդիդ,
ձախսեր գուզես, ձախսե, մսկե, գործունցուր, ժամանակ տրամսիր, կյան, օքե, քոնե, պարի, եմ օպտա շատ նվադագի մահամար, որ արժե, պարի քորձեր, շատ, լա, պարի քորձեր, պայ ինչ է պարի քորձեր, Հիսուս Մարիամի արարքը պարի քորձ որալեց, ինչ է պարի քորձին ավելարանական սահմանում է փրույթը, Երբ քորձ մի իսկապես փարի է աստուծո աչքին, չէ՞ մստեր մարդոց աչքին, Պողոս Առաքյան մեկ հիանալի, բայց հիանալի հոսքով կփնութագրի փարի քորձը և ակնարկելով փրկված Քրիստոնյային կսե, արդարության բնուկներով վեսված Հիսուս Քրիստոսի ձեռքով աստուծո փարքին և քովեստին համար։ Եվ միջանկյալ լսեմ, որ այս արդարության բդուղները, որոնց կարդնարգել Պողոս Առաքյան, բոլորովին դարբեր են մեր վերստին ծնունդեն առաջ գադարած ին արդարության փարի քորձերեն, որոնք ոչ մեկ արժեք կներկայացնեն աստծո աչքին Պողոս Առաքյանի համաձայն։ Այսինքն ինչ, եւ շատ բարձ է, Քրիստոսի ավետարանին համաձայն Փարի այն քորձը կամ արարքը միայն, որուն մղիչ ուժը, թրթապատճառը հավատն ու սերն է փրկիչ Հիսուսի անդեմ։ Իսկ միակ նպատակը, որուն կցրթի այդ փարի քորձը, միայն աստծո փարքն ու քովեսն է, և ոչ թե փարի քորձին համբավը։ Փարի քորձն երբ ան հավատքով արդարացած մարդուն փրկության կամ արդարության բդուղն է, միայն այս տեսակ քորձն է, որ պիտի բարձրանալի Քրիստոսի արքայային կողմը, քանի որ ան փրկյալին քորձն է, և փրկյալը թող ներկա է Քրիստոսի արքայանին, ու դեք և խմեք, ինչ քորձ որն է, աստծո փարքի համար դրեք։ Եվ իբրև վկայություն, բարձ վկայություն, ուզեմ ասել, շատ խոնարհաբար մի այլ իբրև վկայություն աստծո փարքին համար, որ ամեն անգամ, որ կգրեմ էջմը, այդ էջին առաջին փարը և կակազը կգրեմ դեր Հիսուս Քրիստոսի անունով։ Իսկ երբ կվերջացնեմ այդ հոդվածը կամ փանասիությունը, ամենատար կգրեմ աստծո փարքին համար։ Այս տեսակ փարի քորձին հակառակ է սակայն սատանան, որ հավատացյալին թիմնեք ճշնամին է, անգոյ է մարդու գերբարանքով, նույնիսկ սիրելի իմը, նույնիսկ հոգևոր եղբորմը հրեշտակապայ երևույթով և այլ լազան պատճառապանություններով գրնա արքիլ, որ կոտրենք և շահավետորեն գործընցնենք մեր նարդոցի շիշերն ու սիրտերը Հիսուսի և ավետարանին համար։ Եվ ի՞նչ խորիկ, հաճը սատանային, հաճը աշխարհի անապաշխար մարդոց, ինչ բաներ կկարծեք անհեթեթ, անմաս, ընդ վտետուչիչ, անօգուտ, անշահ, անարդարանալի, մեղադրելի վատնում, կորուս ու վնասը։ Տվենք կալիմադը։ Այս մսկումներեն դիշեմ աղոտքի և աստվածաբաշխության բահերը, աստվածաշունչի և հոգևոր քրքերու ընթերցումի բահերը, սերդողության ժամերը, ավերանչական ժողովները, աստծո թագավորության ու հոգևոր կորձնության համար ծախսված թրամները, հոգեշունչ հոտված կամ քերթված կամ երկ խորիրելը, մեղավոր հոգինամար ցավ քաշելը, սրտմաշուկը, թափված արցունքները, հավատքի համար պատերազմիլը, Քրիստոս երկրորդ քարտյան պատրաստվիլը, եկեղեցի չաչարխելը, վգայելը, հոգևոր թերթիկ փարքներն և այլն և այլն։ Եթե այս փարի քորձեր աշխարհի աչքին ունայն ու դխմար մսխումներ են, ներհագափար, սակայն անոնք շահեր կապահովեն հավատացյալին համար։ Դեր Հիսուս, որպես աստծո թագավորության դերն ու դնորենը, խոստացած է փյուրապատիկով հարուստանել իր թագավորության աշխարհակավալ ծերնակի նման եղած ամեն գարդեսյալ, ամեն ենթադրյալ վնաս։ Սա խոստումին վրա, ահա ես շուտով գուքամ,
Եվ իմ վարկս ինձի հետ է, ամեն մեկուն հատուցանելու իր քորձին ամիմատնում։ Հավատարի միան, որ խոստացա, եվ ասպած անիրավ չէ, որ մերնա մորնա ձեր քորձը։ Ինչ է այս վնասուց հատուցումը։ Ինչ պիտի շահի գործընթնողը, շատ բան։ Կշահի տեսակ անժանկելի և անդարամ, կանցեր, աներ, անարատ ժառանգություն, կշահի աստովորդիշ դիտխոսը, պարկը և ավետարանական իրավ անմաղությունը, կշահի օրդնություն և օրդնություն և օրդնություն, կշահի նույն ինքն Հիսուսը և կամիտի ավելի մեծ շահ, ավելի մեծ կանց, ավելի մեծ երջանգություն, քան Հիսուսը, և միայն Հիսուսի համար, և երկնքի համար չարժե վնասել, գործընցնել, գոդրել ու թափել մեր արդեն գործնական ժամանակավոր շիշերը ամեն տեսակ նարդոսի։ Հիսուսի նվիրապերված որևէ մարեմական վնաս կամ գործ հավիրենության համար շահված բդուղներ են։ Աստծո աչքին ոչինչ կվրիվի, ոչինչ կգործի, եթե անգամ նակարագիտմը։ Հավատա, որ քու հոգևորապես գործնուցած արդյունքներդ անիր դիգիմ մեջ դրած է, հոգևորապես պատնած աղոտներդ հիշտակեքիրքի մեջ գրված են, ուստի ով հավատացյալ Մարիամի պես գործնցուր պատնե մսկե քու անցը Հիսուսյա համար և իրավիդարին համար առանց ագանստանուն են քամիս սատանային, որ պիտի պսպսա։ Ինչու ըլլա նարդոսի այս կորուստը նեղջե անդարեր առաջ և այն ալ պսպսացերը խորաման գորեն։ Միթե իրավ աստված ըսավ որ բլա թող գիտնա սատանան, թող գիտնա աշխարը, որ եթե գա սիրդի և ինչքի նարդոսներու պատնումը, որ արդար է, որ արդարանալի է, որ քնահատելի է, որ անմեղատրելի է, որ քաչալերելի է, այնալ դեր Հիսուսի ու ավետարանին համար եղած մսխումի, շրայլումի, փարի առարկն է։ Աստվածաշահ, Քրիստոսաշահ քոզն է ավետարանապես փարի քոզը դամ առարկը։ Ինչեր չարժեր գործընթնել, զոհել մեր հոգիի փրկիչին համար, որ իր կյանքը, արյունը, փառքը չխնայեց մեր սիրուն և հանց նրան խաչին ամոթը, ահն ու մահը։ Ուստի, թունալ, եսալ, հանց նրան վնասը, գործընցուր, որ խորքի մեջ անշաշիվ շահ է։ Կյանք այնվես ունե, որ արդեն գամա-գամա անպայման մենի գործընցենք մեր ամեն տեսակվաները, իսկ եթե Հիսուսի համար չվատնենք, գուցե ուղղակի թե անվան երկով մենք վատնենք սատանային համար։ Եվ ուրեմն նախընտրելի չէ, որ մեր նարդոսը թափենք, գործընցնենք Հիսուսի սիրուն։ Ուստի գործընցուր, սեղանի թացը չուրելուն երեսն է դե, շատորե, լի գրակտես ձայն։ Գործընցուրոս երկինքը քան չայ է, աննայի մեզ գործընցուր, կու սիրել ակույն Սամուելըդ ասուծոլը վիրելով, միթե գործընցուր աննա և շայիցավ աստված, և շայիցավ Իսրայելի ժողովուրդը, երբ Հիսուս է շահը, կշայենք և մենք, Հիսուսի շահը մեր անշահն է։ Գործընցուր, եթե նույնիսկ ոչինչ պիտի շահից փոխարենը, կպավե, որ շահի Հիսուս և երկինքը ուրախանա։ Կոտրե ու գործընցուր նարդոցի շիշերը ժամանակի ձիրքի աշխատանքի, որպես ամոնց ավետարանական փույրը աստծո ռումքերուն հասնի իբրև անշահոտ պատարակ, և պուրումնա վերյան փողջ երկինքը, ինչպես Մարիամի նարդոսը լեցուց սենյակը դունը։ Չէ ձուզեր շայի, ով չուզեր, գործընցուր, վնասի Հիսուսի սիրով, ծերեն, ծախսե, ծախսվե, մսխվե, ավետարանելով, վգայելով, երկելով, կրելով, քորձելով, վազելով, աղոթելով, հավատքի փարի պատերազմ ընդելով Հիսուսի սիրուն։ Գործընցուր Հիսուսի համար և երբեք դիրի չգործընցնես։ Վնասի աստծո թագավորության համար վնասը չայի դիրի փոխվի, որովհետև անխափանելի այն դերունական խոսքը, որ գսե, ով որ իր անձը գործընցնե, ինձի ու ավետարանին համար պիտի գտնես այն։ Թունենքը, ով հավատացյալ,
պատվական նարդոսի աստվածագեր շիշմնես, թապես սիրույթ և բաշտումիտ նարդոսը կու պրջիտ կլխուն ու ոտկերուն ագաշ միդա։ Եվ կարևոր չմին ձայր սադնային կննատարության և ապսուսանքերուն թե ինչ եղավ, ինչու եղավ այդ նարդոսի մսկումը, թուն ով հավագասյալ այդ սևերեսի ինչույին երեսին բորա հավագիտ փոլոր պչտներուն թոքերով, ոչ ով աշխար մեղ չէ, ապսոս չէ, ինձ որ գվնասեմ, գմսկեմ, գգորսնցնեմ, գրվի չէ սամավի պեմ, թրամ, ծիր, շունդ, յան, ժամանար, տիր, ու թերավ, իմ գորսնցածս ու վնասածս ոչ ինչ է, պախտատման այն գորուստին ու վնասին, ձոր իմ գրգիչս գրեց, սադանայեն ու մեղկեն ու ծժողկեն ազատելու համարձիս, անիրմարնին շիշը գոտրեց խաչին վրա, եվ իր արյան նարդոսը թապեց իմ հոգիս համար, այո, սիրելի հայորդի, ով որ Ալլաս, Հիսուս Քրիստոս վնաս գրեց, որ թուն հավինական շահ ունենաս, ինք թակավորաս թակավոր աղկադացավ, որ թուն հարստանաս հավինավես, ինք պարած դերը կու մեղկերուտ պատճարած մահով բացուվեցավ, որ թուն արդարանաս և թժողքի թակավար բտելեմ զերջ ու ազատ կացուցվիս, ինք աստվածորդին ծախսեց ու մսխեց իր դյանքը, որ թուն հավինական դյանքը ծրիա պար ձախուարն ես ավտում է, և Հիսուսադուր ամաղությումը ավրիս արհավետ։ Ինք կենած իշխանը կուվրա թապեց իր նարդոսանման դյանքը, կեզ ոծետ ու կնքեց իր հոգյովը, որպես իր կու դյանքը Հիսուս պուր է իր գրի վրա և գնքի մեջ հավիդինության մեջ, ձիս կտնողը դյանքը կտնե, կսի ասված, թուն, ով Ալլաս, պետի չուզեիր Հիսուսը կտնեն, որ կտնեիր և ապրեիր ճշմարիտ դյանքը, հավիդինական դյանքը, Հիսուսա պույր դյանքը իր պարս Աստուծով։ Լավազի ֆրանսացի քրատերմը, քիմիաքերմը, ասաց է, թե ոչինչ կստեղծվի և ոչինչ կգործվի։ Եթե այս խոսքը ճշմարտությունն է, նյութին համար, նյութական աշխարհ համար, շատ ավելի մեծ ճշմարտությունն է, այն ճշմարտությունը, այն իրողությունը, թե Աստուծո համար գործվածը երբեք չի գործվիր, ինչ որ Բուդաս Աստուծո չի գործվիր հավիդյան, դված նանոր, քեզի ետ պիտի թարնա, ամպատճար, պազմապատիկ, օրմ երբ ներկայանաս թուն ադյան, մրցրագի պաշման օր, դված ներուտ կու համար, դերն որ ունի ամեն պան, գարիկ ունի կու մեկիտ, պայց արնել նալ իր զավգեն իրեն ես է հաջերի, թուն կու դալով բարդք է որ կհատուցես պրգիչիտ, գիչեցնես կու բարդքետ, որ անհաշիվ է կիրես, և միտե չէ դված ամեն պան որ թուն ունիս, որ թուն ծրի վայելես պյուր որդնություն ես գրի վրա, ով որու է բարդական, ան որ գարնե, թե գուդա, ուստի ինչ որ թուն գուդաս, շնորագալիք թողնա, ինչ որ գուդաս թուն այլոց, Աստուծո է որ գերթա, մեկն որ կեզ մեկը բաքսի, Աստուծոքով գավելնա, ինչ որ գորուս կգարձես, շահ է կեզի երբ մի մեջ, զի դիրոչ ինչ որ գուդաս չի գործնի հավիդյան։ Հանուհոր, եվ որ ես ոգնույն սրկո ամենք։